Բարձր պարոն Հարությունյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, եւ այսպես սկսենք օրվա պաշտոնակություններից։ Այսօր միանգամից տեղի ունեցան մի քանի բարձրաստիճան պաշտոնակություններ, մասնավորապես գլխավոր ռազմական տեսուչն ու իր երկու տեղակալներն ազատվեցին աշխատանքից։ Մի քանի վարկածներ արդեն շարժանառվում են, թե որներ այդ պաշտոնակությունների պատճառը, մասնավորապես որ սա պայմանավորված է որոշակի այսպես կառուցվածքային փոփոխություններով։ Դուք ինչպես կգնահատեք սա, ինչի հետևանք կարող է լինել։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես ավելի շատ դա կկապեի Նիկոլ Փաշինյանի վախերի հետ, որովհետև եթե մեկը նպատակ ունի բացարձակ իշխանության հասնել, իսկ այսօր ըստ էության իր մոտ միայն դատական իշխանությունն է, իր լիովին չի, որ իր, ասենքան, ներքո է, ապա բնական է, որ ասենք ինքը պիտի իր անվտանգությունը ուժեղացնի, տեսնում ենք, ասենք, թվաքանակը մեծացել է, ինքնաթիռ փաստորեն նոր ինքնաթիռ գնի, եւ նաեւ ասենք միշտ վախենալով ուժայիններից, այն մարդկանցից, որոնք ամեն դեպքում ճանապարհ են անցել, նկատի ունեմ նույն Մովսես Հակոբյանին, որը ասենք Արցախյան պատերազմում կարևոր դերակատարություն ունեցել, եւ բնական է, որ ամեն դեպքում որքան էլ որ Արմեն Գրիգորյանը Մովսես Հակոբյանի քրոջ տղան է, դա չի նշանակում, որ Մովսես Հակոբյանը ամեն ինչում համաձայն է Նիկոլ Փաշինյանի հետ, եւ եթե բանը հասնի Արցախում շարունակելու այդ գործընթացը, նկատի ունեմ, ասենք, այդ պարակտումը, այդ վարքաբեկելու գործընթացը գեներալներին, Արցախյան պատերազմի հերոսներին, ես չեմ կարծում, որ Մովսես Հակոբյանը ամեն ինչում համաձայն է Նիկոլ Փաշինյանի հետ։ Օրինակ, ասենք, երբ որ Վիտալի Բալասանյանին մեքենան կանգնացրել էին եւ փորձում էին խոզարկել, այդ ժամանակ շատ կապ ժամանակում, ասենք, Մովսես Հակոբյանն էլ եկավ, ասենք, այնպես չի, որ ասենք ինքը իր մարտական ընկերոջը կողքին էր այդ պահին, իսկ Նիկոլ Փաշինյանը միշտ, քանի որ ինքը այս պատերազմի հետ, այս հաղթանակի հետ որևէ կապ չունի, արցախյան, ինքը փորձում է, ասենք, իր կոմպլեքսները ցույց տալ, ասենք ցույց Երևանը իր կոմպլեքսներ, ասենք ցույց տալ, որ կարող է գեներալի հանել, Արցախյան պատերազմի նոր մարտկաց գեներալի կոչում տալ, ինչպես ինքը ասում էր, որ բազմաթիվ գեներալ, նոր գեներալներ են արդեն կան, այնպես որ ես դա ավելի շատ կապում եմ, ասենքն, իր վախերի հետ, եւ նաեւ նորից այդ նույն կոնտեքստում նույն բանակը փորձել անել այնպես, որ լիովին լինի ենթակա, յուրայիններով փոխարինել, ասենքն հատկապես այն մարդկանց, որոնք այս կողմում նկատի ունեմ, ասենքն նույն, ասենք, Ռոբերտ Քոչարյանի, Սերյան Օհանյանի, ասենք մյուսների հետ, Վիտալի Բալասանյանի հետ ճանապարհ են անցել, եւ բնական է, որ իրենք երբեք չեն դավաճանի իրենց մարտական ընկերներին, եթե առավել եւս, ասենք, Արցախին։ Տեսեք, պարոն Հարությունյան, բայց այդ տրամաբանությամբ Մովսես Հակոբյանը չէ նշանակվի ի սկզբանե այս պաշտոնին, թե սա ուրիշ պրոցեսի մասին է արդեն խոսում, որտեղ վերջին շրջանում մենք տեսանք, որ այսպես ներթիմային որոշակի խնդիրներ կան, ամեն դեպքում համերաշխություն չկա, որով մի շարք պաշտոնակությունների ականատես եղան, որից հետո նաև այդ պաշտոնյանները արդեն նախքին խոսում էին, որ թիմում կան որոշակի խնդիրներ։ Սա գուցե այդ ամբողջի համատեքստում է նորից դիտարկվում, դրամաբանությունը նույնն է։ Չէ, գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանը ինքը, ես չեմ կարծում, որ հենց սկզբից ուներ յուրայիններ բանակում, ինքը ամեն դեպքում, ասենք, փորձ, նույն, ասենք, Մովսես Հակոբյանը շատ հնարավոր է կապ ունեցել Արմեն Գրիգորյանի պահը սկզբնական շրջանում, եւ ի վերջո նաեւ պիտի, եթե անվտանգության խորհրդի քարտուղարը կարելի է նշանակել, չնայած դա էլ աբսուրդ ծառայեց մարդու, ապա ռազմական տեսուչ ամենայն դեպս չէր կարելի, ասենք, պատերազմով չանցած մարդու նշանակել, այնպես որ եղածներից պիտի նշանակել։ Իսկ ընտրության հնարավորություն չունի։ Այո, ընտրության հնարավորություն չունել։ Միգուցե հիմա ինքը կամ մի մասը, օրինակ, ասենք, ինչպես այդ Արշակ Իչյանը, որ ասենք ցուցմունք էր տվել Մարտունիկի Կարապետյանը, ասենքն, եթե այդպեսի ծառայություն մատուցեն, միգուցե նորերը նորից առաջանան, բայց ամեն դեպքում ինքը, կոպիտ ասած, իր գեներալները իր շրջապատից չեն։ Դրա համար ինքը խնդիր ուներ ամեն դեպքում, հետո փորձում է, ասենք, սրբագրել այդ ամենը, բայց դա եւս իրեն չի փրկի, այսինքն այդ վախերը, ի վերջո, որովհետեւ եթե սկզբնական շրջանում, ասենք, իր մոտ հիմնականում իր վախերը, միջև հիմա էլ իհարկե հիմնական վախը դա Ռոբերտ Քոչարյանը, ապա նաեւ ինքը ուրայինների, Արցախի գեներալների, Արցախի հերոսների հետ կապված խնդիր ունի, իր մոտ այդ վախը չի անցնել եւ երբեք չի անցնի։
Շատ լավ, անդրադառնալով քաղաքական կյանքին, վերջի մի քանի օր առաջ տեղի ունեցավ Վերնատուն հասարակական քաղաքական ակումբի առաջին համաժողովը եւ բավականին ներկայացուցչական կազմով եւ սրան հետեւեցին իշխանական թևից այսպես բուրըն արձագանքներ եւ շատ կարծիքներ հնչեցին, որ իշխանությունը որոշակիորեն վախ ունի այս նոր ձևավորված ակումբից։ Այս բուրըն արձագանքը ձեզ համար սպասելի է եւ ինչի՞ց է վախենում իշխանությունը։ Ինչպես ասացի, Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ վախեր ունի, բայց առաջին հերթին ինքը վախենում է քաղաքական ուժերի համախմբումից, որովհետեւ դա բացառիկ է այդ հավաքը, որովհետև պատկերացրեք, նույն, ասենք, կլոր սեղանի շուրջ նստած էին, օրինակ, ասենք, ես 18-ի ապրիլին, ասենք, Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջով, ասենք, հացադուլ էի նստած, բայց մի քիչ այն կողմ այդ կլոր սեղանին նստած էին նաև, ասենք, հանրապետականից ներկայացուցիչ չկար, կամ նույն դաշնակցությունը, ասենք, նույն ապրիլին 18-ին, ասենք, ձայներ տվել Սերժ Սարգսյանին, բայց ասենք, իրենք նորից ընտրել։ Այդ ամենը նշանակում է, որ երկիրը լուրջ վտանգի մեջ է, ասենք, բոլոր ուժերը մի կողմ են դրել իրենց քաղաքական տարաձայնությունները եւ ասենք, հավաքվել են։ Եվ որքան սեղանը մեծ է, այնքան նշանակում է վտանգը մեծ է, որքան սեղանը կլոր է, այնքան նշանակում է լուրջ խնդիր կա։ Եվ այսօր պատահական չի, այդ երեք հարցերն էին, ասենք, Արցախի հարցներ, դատական համակարգի հարցներ եւ իհարկե, ասենք, այդ մթնոլորտը, այդ հակասությունը, ատելության մթնոլորտը, ասենք, հասարակության մեջ։ Դրանք շատ երեքն էլ շատ կարևոր հարցեր, ընդ որում միմյանց հետ փոխկապակցված։ Եվ այդ քննարկումները ընդ որում այդտեղ այնպես չէր, որ ասենք, այդ ինչպես ես ասացի, ասենք, Վերնատանից պիտի միանգամից տանից դուրս գան, գնան փողոց, բայց այստեղ շատ կարևոր է, որպեսզի հենց միայն այդ իրար կողքին նստելը եւ միասին համաձայնության եւ համերաշխության մթնոլորտում քննարկել է այդ ամեջը, դա արդեն լուրջ ձեռքբերում է։ Ընդ որում պարոն Մանուկյանը նաեւ բացի որ մեծ ճանապարհը անցել, հատկապես ասենք նույն 96-ին, չմոռանանք, որ այդ դաշինքը կոչվում էր ազգային համաձայնության դաշինք, եւ հետագայում, երբ որ ես 2000-ին, ասենք, ստեղծում եմ կոնկրետ մեր կուսակցությունը, ասենք, ԱԻՄ-ից տարաձայնությունների պատճառով դուրս գալով, հենց այդ ազգային համաձայնության, այսպես ասած, այդ գաղափարը իմ համար շատ հոգեհարազատ էր, եւ այսօր նաեւ այդ Վերնատան մթնոլորտը հիմնականում ազգային համաձայնության մթնոլորտ էր համերաշխության, ասենք, իրար հետ կոնֆլիկտ չեղավ։ Ամեն մեկը հայտնեց իր տեսակետը, ընդ որում այդ տեսակետները մենք ամեն մեկս լսել ենք, մեկս մյուսի տեսակետը հարցազրույց կներ, հոդված կներ, ստատուս գներ, բայց շատ կարևոր է, որ իրար կողքին նստած էին ասում այդ ամենը։ Իհարկե կային մարդիկ, ասենք, որոնք ներդրված էին, հետո այդտեղ դիֆերամներ ձոնեցին Վազգեն Մանուկյանին, հետո գնացին, ասենք, գրեցին, որ իրենք այդտեղ իզուր էին եկել, ես դա հաշվի մեջ չի այդ ամեն ինչ, այդտեղ շատ կարևորը կրկնում եմ, որ ասենք բոլոր այն ուժերը, որոնք ըստ էության այսօր այսօրվա իշխանություններին դեմ էին, թեև ունենալով իրար հետ հակասություններ, բայց նստել են իրար կողքի։ Եվ այստեղ կրկնում եմ, ասենք, Վազգեն Մանուկյանի դերակատարությունը շատ կարևոր է, որովհետև ինքը ամեն դեպքում հանրային խորհրդում փորձարեց ինչ-որ ձևով այդ հարցերը գեներացնել եւ ասենք ներկայացնել իշխանությունը, բայց մենք հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ականջալուր չեղավ, եւ Նիկոլ Փաշինյանը, որը ասենք Վազգեն Մանուկյանից ներողություններ խնդրում պետության անունից, ասենք 96-ի հետ կապված, ասենք հետո պարզվեց, որ անգամ իր զանգերին չի պատասխանում, եւ երևի շատ ավելի լավ է, որ այդ միակ դեպքերից է, որ շատ կարևոր է, որ չի պատասխանել այդ զանգերին, որովհետեւ կրկնում եմ, ասենք, շատ կարևոր էր, որպեսզի այդ բոլոր քաղաքական ուժերը, գիտեք ինչ, այդտեղ այնպես է, որ ամեն մեկը կարող է ունի իր լիդերը, ոչ թե կարող է, այլ հաստատ ունի իր լիդերը, բայց մենք հասկանում ենք, որ երկիրը վտանգի մեջ է, լուրջ մարտահրավերներ կան, ընդ որում ես տարբեր առիթներով ասել եմ, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի անվտանգության թիվ, Հայաստանի եւ Արցախի անվտանգության թիվ 1 սպառնալիքն է, եւ այդ սպառնալիքներ, այդ մարտահրավերներն էին պատճառը, որ բոլոր այդ ուժերը մի կողմ դնելով, ինչպես ասացի, տարաձայնությունները նստել են իրար կողքի։ Ինչ կստացվի դրանից հետո, ես լավատեսեմ, որովհետեւ ամեն մի նման քննարկում հաստատ իոկուտ է լինելու պետությանը, եւ տեղից հնարավոր է, ասենք, առաջանան, ասենք, լուրջ շարժումներ, լուրջ ավելի քաղաքական ուղեգծով, բայց ամեն դեպքում դա առաջի քայլն էր, որ հաջողվեց անել, եւ պետք է արժեն մատուցել պարոն Մանուկյանին։
Այ պարոն Արծրան, դուք նշեցիք բոլոր այն մտահոգությունները, որոնք համախմբել են հանդիմադիր դաշտի ներկայացուցիչներին, նաև որպես նպատակ էր, այսպես կարծում եմ ձեր կողմից եւ մասնակիցների կողմից, որ այդ մտահոգություններն ինչ-որ ձևով տեղ հասնեն նաև իշխանության ներկայացուցիչներին. Բայց մենք արձագանքներից դատելով տեսնում ենք, որ ոչ միայն տեղ չեն հասել, ոչ միայն չեն ընդունում ձեր կողմից բարձրացրած այդ մտահոգությունները, այլ նաև փորձ է արվում յուրաքանչյուր այսպես ընդդիմադիր ներկայացուցիչի, յուրաքանչյուր ընդդիմադիր որոշակի խմբավորում կլինի կամ հավաք կլինի, համագումար կլինի, դեմ պիտակավորումներ տալ, կապել նախկին համակարգի հետ, ինչ-որ մարդկանց նորից պիտակներ կպցնել, և մենք դա տեսնում ենք նաև տարբեր բողոքի ակցիաների ժամանակ, օրինակ կրթության նախարարի շուրջ տեղի ունենում որոշակի բողոքի ակցիաներ, և փորձարում դրան տան քաղաքական ենթատեքստ, որ թե որոշակի խումբ հասարակության որոշակի խումբ է բողոքում, այլ կոնկրետ մի քաղաքական ուժը, որ կոնսոլիդացնում է, այսպես ասենք, պայքարը, այս հակասությունը, որ իրեն դեմոկրատ է, այսպես հրճակած իշխանությունը, որևէ տեսակի ընդդիմադիր քայլ ձայն չի ցանկանում լսել, և դա լրացնում է պիտակավորումներով, նորից անցյալ գնալով, փորփրելով և այլն և այլն։ Ինչ է դա կապված։ Ով գոնե ես հաստատ իշխանություն չեմ եղել, ինչպես ասացի, ասենք նույնիսկ հացադուլ եմ նստել 5 օրով նախկին իշխանությունների գործնեության հետ կապված, բայց այն, որ ասենք իշխանությունները որքան բուռն և որքան գռեհիկ են արձագանքում, դա հենց նշանակում է, որ իրենց մոտ այդ, ինչպես ասացի, վախերը կան, հատկապես Նիկոլ Փաշինյանի մոտ, և իհարկե նաև այն զոմբիները կամ որ չակերտավոր մտավորականներ, ասենք օրինակ իմ նկարը այդ մի քան, ասենք Վազգեն Մանուկյանի, իմ և համերաշխությունից Ավետիս Սարգիս Ավետիսյանի, և կարծեմ էլ մի քան հոգու նկար, ասենք դա երկող, որ մենք երկող չէինք այնտեղ կանգնած, բայց երկող գրել են, տակը գրել են, ասենք թրքահապատակ, հասկանում եք, ընդ որում գրել էր այն մարդը, որը ասենք Արմենակ Ավետիսյանը, որը ասենք ինքը այնքան լավ բաներ այնց գրել, նույնիսկ ասենք խնդրել է, որ ֆինանսավորենք իր ասենք գիրքը, և այլ, ասենք այդ նյութերը կա էլի, ասենք այդ նամակները, որ ինքը ինձ գրել է, բայց այդ մարդը ասենք չգիտեմ, գիտեք ինչ, հարցը հետևյալն է, որ այդ մշակույթը, այսինքն երբ որ այլակարծությունը այդ ձևով է, այլակարծությունը այդ ձևով են արձագանքում, կամ ի վերջո ես ինչպես ասեց պարոն Մանոկյանը, և իմ քայլներ հրավիրել և մնացած խմբակցություններին, կարող էին գալ իրենց ասելիքը ասել, բայց այդ ձևով արձագանքը դա նաև իրենց, ասենք, և թուլության նշանն է, և նշանակում է հենց կոպիտ ասած վերնական առաջի, այսպես ասած, համաժողով իր նպատակին հասել, որտեղ իշխանությունը և իրեն այսպես սատարող զոմբիները ընկել են ցնցումների մեջ, իսկ այն, որ դա ասենք պիտի այդպես լիներ, իմ համար ակնհայտ էր, որովհետև իրենք եթե մեր ցանկացած ելույթին, ասենքն այդ ֆեյքերը և ոչ միայն ֆեյքերը, ասենքն նման արտահայտություններ են անում, դա արդեն նշանակում է, որ իրենք չեն հանդուրժում այլակարծություն, այլ նույն Նիկոլ Փաշինյանը, որը պայքարում էր իրը ասելով ժողովրդավարության համար, դա ինքը որևէ կապ չունի ժողովրդավարության հետ, որտեղ ժողովրդավարության կապ ունեցող մարդը դատարանները փակելու կոչ չէր անի, ժողովրդավարության հրապարակում, ասենքն հրամաններ չէր ստորագրի ազատման, կամ ասենքն նախորոք չէր հայտարարի ով ա մեղավոր, ի վերջո ժողովրդավարության հետ կապ ունեցող մարդը չէր փախչի մարտի 1-ին, երբ որ գլխավոր սադրիչ ինքն էր եղել, ի վերջո մարդ, որը ասենքն չծառայեց մարդը, որը ասենք այդ արժեքները չունի, ի վերջո այդ հաղթանակի հետ այդ մարդիկ որևէ մեկը հիմնական մասը կապ չունի, ով էլ որ ունի, վատով ունի, ասենք նույն Անդրանիկ Քոչարյանը պատերազմի ժամանակ, ասենք իր առած թալանը, նույն ասենք այդ Գագիկ Մելիքյանը, Մելքոնյանը, որը ասենք գիտենք ինչով է զբաղված եղել, ասենք լինելով թիկունքի պետ, ասենք այդ մարդիկ հասկանալի է, որ պիտի շատ վատ ձևով արձագանք էին, բայց ի վերջո պետք է նայել առաջ և կարողանալ այդ ամեն ինչից օգուտ քաղել հանուն պետության, որովհետև մենք հասկանում ենք, որ Արցախում նույնպես խնդիր կա, և ես նույնպես ուզում էի առաջարկել, բայց մինչև այդ առաջարկ եղավ, որ նման միջոցառում նախատեսել նաև Արցախում, այո, որովհետև մենք հասկանում ենք, որ հիմնական պրոբլեմը Արցախի հարցն է, և Արցախի հարցը այս ամբողջ
այսպես ասած ծրագրի հիմնական մասն է այն ծրագիրը, որի համար Նիկոլ Փաշինյանին բերել են իշխանության։ Դրա համար մենք այստեղ պիտի բոլորեն մարդիկ, որոնք Արցախում այսօր սատարում են Նիկոլ Փաշինյանին, դրանք հիմնական այդ թալանչիները այդ մարդիկ են, ասենք նույն Արայիկ Հարությունյանը, որ գիտենք, ասենք ինչեր ունի Արցախում, կարելի է գնալ ճշտել, չեմ ասում, որ ասենք այսօր ինքը, ինչպես Հրանտ Մարգարյանը ասաց, ծվարել է Նիկոլ Փաշինյանի փեշի տակ, բայց այդ մարդիկ համոզված եմ տեղ չեն ունելու ապագա Արցախի էլիտայի մեջ, նկատում եմ 20 թվականին, բայց ես հույս ունեմ, որ մինչև 20 թվականը Նիկոլ Փաշինյանը իշխանության չի լինի, որովհետև ամեն մի օրը սպառնալիքը Հայաստանի համար, որովհետև մենք տեսնում ենք, որ բացի այն, որ ասենքն ամեն ինչ արվում է հասարակությունը պառակտելու, Արցախը պառակտելու, փաստորեն էլ չեմ ասում, ասենքն այդ նույն բաների, տրանսգենդերների եւ այլն, ասես Ստամբուլյան կոնվենցիան, ասենք նորից պառակտող փաստորեն երևույթը, հաստատուղտա մեր հասարակության համար, ասենքն այն, որ Նիկոլ Փաշինյանն ասենք ֆինանսավորում է եւ հպարտանում է դրանով, իր հովանը տակա վերցնում, այդ ամեն ինչը, դա նշանակում է, որ դա նորից ծրագրի մասն է, որտեղ ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը չի հասկանում, որ դա մեր ժողովրդի հիմնական մասը չի ընդունում։ Այի, որ նշում եք, պարոն Հարությունյան, 2020 թվականին այլևս չի լինի իշխանության, երաշխիքները որոնք են եւ ինչու պետք է Նիկոլ Փաշինյանը հեռանա, եթե նա մինչեւ հիմա նշում է, որ յուրաքանչյուր բա երբ որ լինեն ընտրությունները, ինքնուրույն նույն այսպես բարձր 70-80% այնանունի նորից կհավաքի։ Ես հիմա ասենց կոպիտ ասած վերնատան դուրս բացեմ դուրս գամ, որպես կուսակցության նախագահ եւ Արամ Հարությունյան ասեմ, որ ես համոզված եմ, որ ինքը տանում այն քայլերին, որ առաջիկայում անկախ ամեն ինչից, ինչպես հայտնի տեսակության մեջ, ձայնագրության մեջ ասում ուզենք, չուզենք, մենք պիտի գա պահը, որ ասենք գնանք դեպի կառավարության շենք եւ պահանջենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, իսկ ինքը, քանի որ ադեկվատ չի, ինքը, քանի որ սովոր չի, տեսեք մի հատ ընդհանմենը հավաքը եղել վերնատան, տեսեք ինչ բուրն արձագանք է, հələ ինքը այդ արձագանքը չի տվել, դեռևս այդ իր կողքի մարդիկ են տալի, բայց եթե ասենք երկրորդն իստ եղավ, եթե Արցախում առավելևս եղավ, ես համոզված եմ ինքը գնալու է ռեպրեսիվ մեթոդների, իսկ դա նաև իր, ասեմ, արագացնելու իր քաղաքական վաղճանը, ես ասեմ ինքը այն մարդն է, որը ես տարբեր առիթներով ասել եմ, որ ինքը եթե 10,000, 5,000, 5-10,000 մարդ հավաքվի կառավարության առջև, ինքը կկրակի։ Կամենան դեպս ինքը մարտի 1-ին, եթե ինքը լիներ Ռոբերտ Քոչյանի տեղը, մենք կունենայինք հազարավոր զոհեր։ Եվ ընդֆորում է 10 զոհնել է նույն Լևոն Տեր-Պետրոսյանին եւ Նիկոլ Փաշինյանի վրա, որովհետեւ իրենք սադրեցին եւ դեռևս համոզված եմ կգա մի օր, կգա մի իշխանություն, որը կբացահայտի իրոք այդ 10 սպանությունները, եւ ես համոզված եմ, որ դա մի մասը դա Լևոն Տեր-Պետրոսյանի վրա է, մի մասը դա երրորդ ուժի վրա է, որը ցանկանում է Հայաստանը թուլացնել։ Լավ, նշում եք, որ ճիշտ հասկացա ձեր ասածից, որ Նիկոլ Փաշինյանը հաստատության պետք է հեռանա հասարակական ճնշման արդյունքում, այո, բողոքների, ցույցերի եւ այլն։ Այ ինչը պետք է լինի այսպես հասարակությանը արտնասնող, փողոց հանող, այն հիմնական վերջին, այսպես բաժակ, համբերության բաժակը լցնող գործողությունների իշխանության կողմից, որտեղ ըստ էության մենք տեսնում ենք ողոքի տարբեր նոտաներ, ակցիաներ, ցույցեր, բայց դրանք այդպես massայական բնույթ չեն կրում։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը, եթե ուշադրենք, ինքը իր հիմնական թիմի անդամներին, ասենքան ձեռք չի տալիս, ասենքան բացառություններ, ասենք Դավիթ Սանասարյանը, որը իհարկե կապված է այդ կոռուպցիայի հետ, բայց հիմնական մասին ձեռք չի տալիս, այսինքն ինքը ցանկանում է նաև պաշտպանել, որպեսզի ցույց տա իր ուժեղությունը, պատահական չէ, որ ինքը այդ ուսանողներին ասաց, որ ինչ կապ ունի Արայիկ Հարությունյանը կառավարության ծրագրին, ըստ էության ինքը քաղաքականացրեց այդ այն շարժումը, որը ուսանողները կոպիտ ասած վախենում են ասել, որ դա նաև քաղաքական լուծում ունի, որովհետև եթե մեկը վարչապետն ասում է ես եմ, հետեւաբար եթե պահանջում ենք միջև այդ Արայիկ Հարությունյանի հրաժարականը, պիտի ըստ Նիկոլ Փաշինյանի պահանջեն իր հրաժարականը, որովհետև այն ինչ որ անում Արայիկ Հարությունյանը, Նիկոլ Փաշինյանը վերցրեց իր վրա։ Նույն ձևով կան շահերի խմբեր, այսինքն այնպես չի, նույն ասենք զոհված ազատամարտիկների ծնողները, ասենք ավտոներկրողները, այսինքն բոլոր այն խմբերը, որոնք
կոպիտ ասած դժգոհ են, իրենց խնդիրները թվում է թե քաղաքական չեն, բայց գալու է մի պահ, որ իրենք գալու են հավաքվելու եւ պահանջելու։ Ընդ որում Նիկոլ Փաշինյանը ավելի արագացված տարբերակ է լինելու, այսինքն այդ հրաժարականը ինքը, ասենք ասեմ, ինքը սովոր չի, ինքը միշտ սովոր է, որ երբ որ փողոցում ժողովուրդ կա, այդ ինքը այդ ժողովրդի մեջ է, ինքը սովոր չի, որ ինքը վերևում է նստած կամ կանգնած, հետևաբար ինքը, եթե նկատում եք, ինքը շատ ծանր է տանում, ինքը պատահական չի, երբ որ մի թեթև ասենք բանալում, ինքը շատ բուռն է արձագանքում, հասկանում եք, ինքը սովոր չի, եւ այդ իմաստով ինձ մոտ ասենք այդ անձի երկվությունը նաեւ կա, եւ դա վեր բաների հիմա չի գիտեմ դրանով ազատվել բանակից թե չէ, բայց ամեն դեպքում իր մոտ այդ դա կա, եւ պատահական չի, որ մեկ-մեկ ասենք ինքը ոնց որ նախանձում է անդիմադիրներին, որ ասենք այդ ընդդեմները ազատ խոսում են, ինքը ուզում է ինքն էլ նա, եթե տեղը գա, ինքը այս ներքևից կպահանջի իր հրաժարականը, հասկանում եք, ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը վարչապետ Նիկոլ Փաշինյանի, եւ ակնհայտ է, որ այս հոգեվիճակում գտնվող մարդը անկարող կառավարման ոլորտում եւ իհարկե նաեւ նպատակ ունենալով պարակտել Հայաստանը եւ տանել, ասենքն, ցնցումների, իսկ ես ակնհայտ երևում է, որտեվ նորմալ դեպքում, ասենք, երբ որ ինքը եկավ իշխանության, ասենք ինքը լիովին հնարավորություն ուներ իրոք ստեղծելու ազգային համաձայնության կառավարություն, որովհետեւ մենք տեսանք, ասենք, նույն ապրիլի 23-ին, 18-ի, այսինքն ժողովուրդը համենդպս ողջունեց այդ նախկին իշխանությունների գնալը, բայց Նիկոլ Փաշինյանը փոխանակ, ասենք նույն կները գերեք նախագաներն ինքը կարող էր կանչել, նստել եւ ասել, որ լավ, ստացվել է այդպես, ես եմ եկել իշխանության, բայց մենք հիմա բոլորս, քանի որ ես միայնակ չեմ կարող, ինձ օգնեք խորհրդատվությամբ, ինձ օգնեք, չգիտեմ, տարբեր, նույն այդ բանակցային ինքը Ալիևից էր ճշտում, ասենք բանակցությունների մանրամասնությունները, հասկանում եք, բայց մենք տեսանք, որ իր նպատակը դա չէր, իր նպատակը հենց սկզբից, ասենք, դարավ Ռոբերտ Քոչյան ազատությունից զրկելը մարտի 1-ի պատրվակով, բայց դա ես տարբեր առիթներով ասել եմ, որ դա աշխարհակաղակական հարց է, դա Անդրակովկասի կայունության խնդիր է, որտեղ Ռոբերտ Քոչարյանը դիտվում է նաև նույն Ռուսաստանի համար, նույն Ռուսաստանի նախագահի համար, իր նաև իր նամակում էր նշել ծննդավորանքում, որ ասենք Անդրակովկասի անվտանգության եւ կայունության հիմնական երաշխավորներից մեկ, այսինքն լուրջ գործունեություն է իրագործել։ Դրա համար ասենք ինքը, իսկ այսօր Նիկոլ Փաշինյանի հիմնական ծրագրի, եթե մեկ բառով ասենք, Անդրակովկասում այսպես ասած անվտանգությունը խաթարել։ Իհարկե իր մոտ չստացվեց կամ համենդպս ինքը կեսից կարողա փոշմանել, այ հիմա խնդիրը, գերխնդիրը դարձել է իշխանությունը պահելը։ Բայց մենք հասկանում ենք, որ քանի որ իր մոտ, որ ասում է, պրիստուպները նում, ասենք, կապված, ասենքն, տարբեր երևույթների հետ, այդ պրիստուպներից մեկի ժամանակ, ասենք, ինքը կարողա սկսի, ասենք, Ռուսաստանին ինչ որ վերաբերյալ բան ասել կամ Ամերիկայի կամ չգիտեմ հակառակ, ասենք, մենք տեսնում ենք, որ ինքը կարող վերադառնում է կամաց-կամաց նաև իր ծրագին։ Ուրիշ խնդիր է, որ այսօր մենք նույն Ռուսաստանը օգտվելով Նիկոլ Փաշինյանի եւ սխալներից եւ ասենքն այդ գործնեությունից, ասենք, կարող ավելին ստանալ Հայաստանից, քան թե երբևէ ստացել, հասկանում եք, մենք իրանց ծրագրի մեջ օրինակ կար համոզված են Նիկոլ Փաշինյանը միջև ընդդիմադիր լինել, բանը միջև վարչապետ լինել, ասենք ինքը բազաների հետ կապված հարցը դնում էր, բայց հետո փոխեց, հիմա պարզվեց, որ կնապատկեցին բազաներ, այսինքն մենք, բայց որ Ռուսաստանը չի վստահում Նիկոլ Փաշինյանին, դա ակնհայտ է, դա երևում է, ասենքն նայեք ռուսական մամուլը, իսկ ուրիշ խնդիրը, որ ռուսները երբեք մի անձի հետ չեն կապի Հայաստանի հետ հարաբերությունները, քանի որ ունեն շահեր այս տարածաշրջանում։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցադրությանը։